Պարոն Մամիջանյան, Նիկոլ Փաշինյանը 28-ի, մայիսի 28-ի իր ելույթում ասաց, որ մենք հայրենիք այլևս փնտրելու կարիք չունենք եւ վստահեցրեց, որ պատերազմ չի լինելու։ Ուզում եմ հասկանալ այդ վստահությունը ինչի վրա է հիմնված, կա արդյոք գուցե ինչ-որ պայմանավորվածություն կա Ադրբեջանի հետ նման կրակոցներ լարվածություն ստեղծել մեկ այլ խնդիր լուծելու համար, բայց ոչ պատերազմ, այսինքն այս հայտարարությունները ինչի համար են, եթե նման վստահեցում։ Եթե ձեր հարցն է, ես բացառում եմ արդյոք այն հավանականությունը, որ Փաշինյանը պայմանավորված լինի Ադրբեջանի հետ այս կամ այն մակարդակի էսկալացիա իրականացնել, որպեսզի դրանով վախեցնի հայ ժողովրդին, վարկյան անգամ չեմ բացառում։ Դա լրիվ իր ոճի մեջ է։ Ինքը մի անգամ արդեն Ալիևին խնդրել է ներքաղաքական խնդիրները կարգավորելու համար իր նվազեցնել սահմանային լարվածությունը, դրա արդյունքում Փառք Աստծո էլի հայ զինվորի կյանք է խնայվել, բայց ակնհայտ է, որ այդ ժամանակ հենց այդ ժամանակ է Փաշինյանը խոստումներ տվել։ Ես վերելակային եւ այլ ընտրամաբանությունների սիրահար չեմ, դավադրապաշտական տեսությունների չբացառելով դրանք, բայց ես դրանց սիրահար չեմ, բայց ակնհայտ պարզ տրամաբանություն է, եթե 18 թվականին ինքը Ալիևին ինչ-որ բան է խնդրել, այդ խնդրանքը կատարվել է։ Դրա դիմաց ինչ-որ առնվազն խոստում է, չէ՞ եղել, պարզ տրամաբանություն է։ Դե հո գեղեցիկ գլխարկի խաթեր չի արել։ Էս մեկ։ Վերջին հարցին պատասխանը։ Երկրորդ, գիտեք, ես որևէ պարագայում չեմ բացառում ցանկացած սցենար, որ կա, որ ինքը համաձայնվի Փաշինյանը։ Ցանկացած, առաջին հարցը նորից կկրկնեք։ Հայրենիք գտնելու մասով։ Ես չգիտեմ Փաշինյանը հայրենիքման է եկել, թե չէ, մենք մեր հայրենիքը գիտենք։ Գիտենք, սիրում ենք, փայփայում ենք եւ փորձում ենք մաքրել իր նման քաղաքական լիակներից։ Ինչ հայրենիքը գտնելու մասին կարող է խոսք անգամ գնալ։ Մենք խոսում ենք մի մարդու մասին, ով հետևյալ տրամաբանությամբ է կառուցում պատերազմ չի լինելու եզրույթը։ Իր կարծիքով պատերազմ չի լինի, որովհետև ինքը ամեն ինչ պատրաստազի չի։ Շատ բարդ կլինի իմ եւ ձեր միջև կոնֆլիկտը, եթե ես հիմա ձեզանից ձեր բեյջը ուզեմ, դուք տաք, ձեր հեռախոսը ուզեմ տաք, ձեր մոտ եղած գումարը ուզեմ տաք, շատ բարդ կլինի։ Բայց Փաշինյանը, ուզում եմ ասել, չի հասկանում, բայց շատ լավ հասկանում է, որ Ադրբեջանը չի սահմանափակվելու ինչ-որ կետով։ Չի գալու ինչ-որ պահ, որ Ադրբեջանը ասի դե լավ, բավարար է։ Բոլոր այն մեր քաղաքացիները, որոնք 21 թվականին կամ 20 թվականին հավատում էին այդ մոտեցմանը, ես այդ մոտեցումը անվանել եմ բռնաբարվելիս չդիմադրել։ Ու հույս ունեին, խաբվել էին Փաշինյանի կողմից, որ լավ, այս պահանջները կատարելու պարագայում Ադրբեջանը այլևս պահանջներ չի ներկայացնի, դա այդպես չի։ Դա մենք հիմա տեսնում ենք։ Ադրբեջանը ինչ պահանջել է Փաշինյանը արել է։ Անխտիր ամեն ինչ։ Սահմանադրություն փոխել, ձևակերպումը իբր դա իր օրակարգն է, բայց փոխումը։ Մինսկի խմբի լուծարում ինչ որ հեքիաթ է պատմում, որ միաժամանակ կստորագրենք, վերջում ստորագրելու անենց ոնց որ Ադրբեջանը պահանջում է։ Հավանաբար ինչ որ շրջանակային կամ մեմորանդումային տրամաբանությամբ ստորագրություն կլինի Ադրբեջանի հետ, որ ինքը թղթով կանա մեր քաղաքացիներին խափի, ու միևնույն ժամանակ կստորագրեն Մինսկի խմբի լուծարման դիմումը, եթե իհարկե ինքը մինչև այդ իշխանության մնա։ Ցանկացած բան, ինչ Ադրբեջանը ուզել է, ինքը կատարում է, ու նոր անընդհատ նոր պահանջներ են գալիս։ Դրա համար ես շատ խնդրում եմ մեր քաղաքացիներին։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր 2021 թվականներին հավատացին ու խաբվեցին Փաշինյանի կողմից։ Այս 5 տարվա մեջ տեսանք, չէ, բոլորս տեսանք, մեր մաշկի վրա զգացինք, որ Ադրբեջանի ախորժակը չի բավարարվելու։
Դրա համար խնդրում եմ, որպեսզի մեր վատագույն կանխատեսումները չիրականանան։ Պետք է քաղաքական դիակը մաքրել, որպեսզի այլևս գարշահոտություն չտարածի։